Մեկ ամիս չդադարող ցույցերն ի վերջո վերաճեցին արյունահեղության Վենեսուելայում ցուցարարների ու իրավապահների հետ բախումների հետևանքով կա 2 զոհ, 42 վիրավոր, 100-ավոր ձերբակալվածներ։ Մենք միասին այսօր պատմություն ենք կերտում, չվախենակ, մենք կարող ենք։ Հազարավոր մարդիկ Կարակասում եւ մի քանի խոշոր այլ քաղաքներում պահանջում են նախագահի հրաժարականը, ցուցարարներն արդեն բարիկադներ են կառուցում։ Ես իմ որդու համար կաթ չեմ կարողանում գտնել։ Դու վատ մարդ ես, Մադուրո։ Վենեսուելայի նախագահը հայտարարել է, որ ամեն ինչի մեղավորը Ամերիկան է, խոստանալով պայքարել մինչև վերջ։ El Departamento de Estado anuncia el golpe de Estado en Venezuela. Ամերիկայի պետքարտուղարությունը մի ժամ առաջ հայտարարություն է տարածել, որով կանխորոշվել է հեղափոխություն մեր երկրում։ Պայքարի ժամը եկել է եւ ես այդ կռվում կլինեմ առաջին գծում։ Ցույցերի իրական պատճառը, սակայն, այն է, որ երկրի գերագույն խորհուրդը խորհրդարանին զրկել է լիազորություններից, ընդդիմադիրների առաջնորդին էլ 15 տարով արգելել է զբաղվել քաղաքականությամբ։ Մենք մտահոգված ենք, որ Մադուրոյի իշխանությունը խախտում է իր իսկ սահմանադրությունը եւ աչալրջորեն հետևում ենք այնտեղ կատարվող զարգացումներին։ Ու հենց այս լարված իրավիճակում պարզվում է, որ ոչ թե Վաշինգտոնն է խառնվել Կարակասի ներքին գործերին, այլ հակառակը՝ Վենեսուելական նավթային ընկերությունը միջնորդավորված ձևով ֆինանսավորել է Դոնալդ Թրամփի ընտրարշավը։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։